Հողովանյան վերջին շրջանում գշերում Միշալ Բարձրաստիճան զինվորականները ազատվեցին, նշանակումներ եղան։ Ըստ ձեզ այն ինչով է պայմանավորված և պատերազմական իրավիճակում գտնվող երկրում պարբերաբար Բարձրաստիճան սպաների ազատում նշանակումները ինչով է պետք արվում։ Նախասեմ հետևյալը, դուք խոսում եք մի կառույցի մասին, որը իմ հարազատ կառույցն է, և այնտեղ ես ունեմ շատ մոտ ընկերներ, ծառայեցի ընկերներ, մարտական ընկերներ, և յուրաքանչյուրի գործունեությունը ես գնահատում եմ, և յուրաքանչյուր կառավարություն իր գնահատանքի արդյունքում է փոփոխություններ իրականացնում։ Բոլոր նշանակված անձնավորությունները ունեն արժանիքներ, և այդ արժանիքների գնահատումը, մանավանդ որ նոր անձի կան, որոնց որ ես խորությամբ, այսինքն այդ օղակում արդեն չեմ ճանաչում, չեմ կարող դրա մասին խոսել, բայց այստեղ երկու ենթադրություն ես կարող եմ անել։ Առաջինը, ուրեմն և պաշտպանության նախարարի և գլխավոր շտաբի պաշտոնների միաժամանակ ու շատ կարճ ժամանակահատվածում փոփոխությունները լավ բանի չեն բերում։ Դա խոսում է նրա մասին, որ դժվար ժամանակահատվածներում և պաշտպանության նախարարը և գլխավոր շտաբը, շտաբի պետը մանավանդ, եթե նոր են, ապա իրավիճակային որոշումների ընդունման հարցերում պրոբլեմներ են ունենալու։ Մյուսը, որ քաղաքականացվում է նաև գլխավոր շտաբը, չէ՞ որ եթե պաշտպանության նախարարը քաղաքական պաշտոն է, քաղաքական թիմի անդամ է և կարող է փոխվել, և նրա հիմնական գործառույթը ռազմաքաղաքական իրավիճակի գնահատման արդյունքում և պաշտպանական քաղաքականությունն է և արտաքին ռազմական հարաբերություններն են և կադրային քաղաքականությունն է և նաև համակողմանի ապահովման խնդիրներն են, ֆինանսական ապահովման խնդիրներն են, բայց դրա հետ մեկտեղ նաև ինքը պետք է քաղաքացիական վերահսկողություն իրականացնի զորային կառույցների, զինված ուժերի նկատմամբ, այսինքն զինվորականների նկատմամբ, իսկ զինվորականները նշանակում են պաշտոնների համապատասխան պայմանագրեր կնքելով, ասենք 3 տարի, 5 տարի եւ այլն, եւ իրենք իրենց փորձով այդ պաշտոններում պետք է լինեն։ Միաժամանակյա փոփոխությունը մի կողմից վատ է իրավիճակային առումով, մյուս կողմից քաղաքականացվում է նաեւ զորային կառույցը, եւ դա հիմնական պատճառներից մեկն է եղել այս 44 օրյա պատերազմում մեր կրած պարտության։ Բայց այս նշանակումների մեջ մեկ բան էլ կա, որ ես ասեմ, չեմ հասկանում։ Այս իշխանությունների նպատակը ազատելն է պաշտոնից, թե նոր ավելի պատրաստված մարդ նշանակել, օրինակ գլխավոր շտաբի պետին ազատել են, նրա փոխարեն նշանակել են պաշտոնակատար, այսինքն ես հասկանում եմ, որ ազատելն է կարևոր։ Եթե նշանակելն էր կարևոր նոր մարդ ավելի պատրաստված, իրենք միանգամից նոր մարդուն կնշանակեին ոչ թե պաշտոնակատար, այլ գլխավոր շտաբի պետ։ Սա իմ համար այսպիսի նշանակումները անընդունելի։